Ազգային ժողովի պատգամավոր Միքայել Վարդանյանը շարունակում է իր բարեգործությունները։ Այն ծրագրերը, որոնք իրականացվում են Տավուշի մարզի սահմանամերձ համայնքներում, ունեն կենսական նշանակություն։ Մենք բազմիցս ներկայացրել ենք այն օգնությունները, որոնք ուղղվում են նաև մատաղ սերնդի կրթման և դաստիարակման գործին։ Օրերս Տավուշի մարզպետ Արմեն Ղուլարյանի և Մասիստոբակո ընկերության գործադիր տնօրեն Հովհաննես Թադևոսյանի ուղեկցությամբ Միքայել Վարդանյանը եղավ Երևանի Պետական Համալսարանի Իջևանի մասնաճյուղում։ Հանդիպեց պրոֆեսոր օդասախոսական կազմի և ուսանողության հետ։ Հանդիպման ընթացքում քննարկում ծավալվեց համալսարանում կատարված աշխատանքների շուրջ, ցանոթացավ առկա խնդիրներին։ Երևանի Պետական Համալսարանի Իջևանի մասնաճյուղի տնօրեն Սամվել Արաքելյանը նշեց, որ Տավուշի մարզպետ Արմեն Ղուլարյանի անմիջական նախաձեռնությամբ Հայաստանի կառավարության 2011 թվականի հրատապ ծրագրերի շրջանակներում վերանորոգվել են համալսարանի երկու մասնաշենքերի տանիքները։ Աշխատանքներն ավարտին հասցնելու համար նրանք դիմել էին ազգային ժողովի պատգամավոր Միքայել Վարդանյանին։ Մյուս հատվածի վերանորոգման խնդիրը կար, և մենք և նամակով, և հանդիպման ժամանակ բանավոր դիմեցինք մեր տարածքից ազգային ժողովի պատգամավոր ընտրված պարոն Վարդանյանին, որոնք բոլորը շատ սիրում, հարգում, ընդունում են։ Միքայել Վարդանյանը, ինչպես միշտ, իր խոստմանը հավատարիմ, Իջևանի համալսարանի տանիքի վերանորոգման և ջրատար խողովակների տեղադրման համար հատկացրեց անհրաժեշտ դրամական օգնություն։ Հսկայական են ծրագրերը, որոնք պարոն Վարդանյան իրականացնում է մեր գյուղական համայնքներում, և հատկապես այն համայնքներում, որոնք սահմանամերձ են, հեռավոր են, և մեր ուսանողների գրակշիռ մասը հենց այդ համայնքներից են այստեղ սովորում, և իրենք տեսնում են հսկայական աշխատանք, որ իրենց գյուղերում են արվում, և եթե համայնքային ծրագրերի կողքին պարոն Վարդանյանը նաև հնարավորություն գտավ և աջակցելու համալսարանին այս խնդիրը լուծելու, մենք երախտապարտ ենք ձեզ, շնորհակալ ենք նման վերաբերմունքի համար։ Այսօր ողջ հանրապետության ծանոթ են ազգային ժողովի պատգամավոր Միքայել Վարդանյանի կողմից Տավուշի մարզում իրականացվող լայնածավալ ծրագրերը։ Դրանք ոչ միայն բիզնես ծրագրեր են, կապված ծխաղոտագործության հետ, այլև աջակցության ծրագրեր։ Հայաստանում թերևս չկա մեկ այլ ընդրատարածք, որտեղ իրականացվեն աջակցության նման ծրագրեր։